Ամիսներ առաջ բազմաթիվ քննարկումներից հետո դերասանուհի Տաթևիկ Ադումյանը հաստատեց ամուսնալուծության մասին լուրը։ Ավելին, Տաթևիկ Ադումյանը ակնարկում էր այն մասին, որ իր ամուսին է, Խաչիկ Ադումյանը իրեն դավաճանել է։ Տևական ժամանակ դերասանուհու ինստագրամյան հրապարակումները էմոցիոնալ էին, սթրեսային ու տխուր։ Երեկ Տաթևիկը հրապարակել էր մի աղջկա լուսանկար ու կոպիտ արտահայտվել նրա մասին։ Շատերն են փորձել հասկանալ, թե ով է այդ աղջիկը, իսկ Տաթևիկը նշել է, որ շատ շուտով ամեն բան պարզ կդառնա և որ ինքն այլևս չի պատրաստվում լռել։ Առաջարկում ենք լսել դերասանուհու խոսքը առանց մեկնաբանության։ Հարգելի ընկերներ, գործընկերներ, լրագրողներ, խնդրում եմ ինձ հարցախեղտ մի արեք, ուղղակի հեռախոսս արդեն պայթում է ձեր բազմապիսի նամակներից, հարցերից, շուտով, շատ շուտով ամեն բան պարզ կդառնա բոլորի համար։ Եթե այսպես շարունակվի, ես նաև կունենամ շատ մեծ ինտերվյու և կխոսեմ ամեն ինչի մասին։ Մինչև հիմա ինչ-ինչ պատճառներով լռել եմ, բայց ինչպես հասկացա, էլ պետք չի լռել։ Ինչպես արդեն նշեցինք, դերասանուհին ակտիվ է իր ինստագրամյան էջում և անում է տարբեր հրապարակումներ թեմայի վերաբերյալ։ Տաթևիկ Ադումյանը նոր հրապարակումներով է կիսվել, որտեղ խոսքը գնում է դավաճանության մասին։ Դավաճանությունը դանդաղ սպանություն է, այն շատ ցավոտ է, հատկապես, երբ սեր կա։ Եթե նույնիսկ սեր կա այլ մարդու հանդեպ, մի դավաճանեք, այլ գնացեք բաժանության, որովհետև դավաճանությունը շատ ցավոտ է սիրող կողմի համար։ Հոլովակներից մեկի բովանդակությունն այսպիսինն էր, իսկ մյուսը բնութագրում էր Տաթևին, ով կարողանում է ծանր պահին լավ տեսք ունենալ։ Ես սկսած հուլիսի 19-ից մինչև հիմա, գրել էր Տաթևիկը։ Այս գրառումներն իհարկե շատ էմոցիոնալ են ու անկեղծ։ Նշենք, որ օրեր առաջ էլ Տաթևը ևս մեկ գրառում էր արել։ Մարդն իր իրական դեմքը ցույց է տալիս ոչ թե ծանոթության ժամանակ, այլ բաժանումների։ Ինձ թվում էր, որ ոչնչից այլևս չեմ զարմանա, բայց բրավո քեզ։ Հայկական բեմը կորցրեց մեծագույն արտիստի, քանզի նա այլ մասնագիտություն ընտրեց։ Հավելենք նաև, որ օրեր առաջ էլ տեղի է ունեցել Տաթևիկի եղբոր Հարսանյա ծարարողությունը, որին դերասանուհին միայնակ էր ներկայացել։ Բացի այդ, երեկոյի հարսիկը ծաղկեփունջը նետելու փոխարեն պարզապես այն փոխանցեց Տաթևիկին, իսկ օրվա հանդիսավարը Տարոսը նրան մաղթեց ու ցանկացավ, որ շուտ նրա հարսանիքին ևս այսպիսի քեֆ անեն։ Սարնյուզը ձեզ է ներկայացնում նաև այդ հոլովակը։ Դներել աղջիկներից ավին ասում են Տաթևիկ Ադումյանին։ Տաթևիկ ջան, որ ասում էի հաջորդը քո համար է, հավաք կլսեց նավը, բանակ չէի հավատում։ Տարոսը լինի քեզ, շնորհավորում եմ, բայց ես չմոռանաս։ Ամենա ես ներկա լինեմ։ Հավելենք նաև, որ վերջին ամիսներին Տաթևը հաճախ էր ամուսնու հետ ճամփորդում, վերջին ճամփորդություններից մեկը դեպի Իտալիա ճամփորդությունն էր։ Ինչպես արդեն հասցրինք նշել, Տաթևի վերջին հրապարակումները Հայաստանից դուրս են արված։ Վերջինները Իտալիայից են, որոնցից նույնպես գրառում էր արել դերասանուհին։ Կինը պետք է իրեն այնքան վստահ զգա, որ մրցակցելու կարիք չունենա։ Կանացի էներգիան ուժ է, որը կա յուրաքանչյուր կնոջ ներսում, դինամիկ ու սահուն։ Կնոջ քայլերը չպետք է հնարավոր լինի տրամաբանորեն կանխատեսել կամ բացատրել։ Կինը չպետք է կաշկանդված լինի հասարակական պարտադրանքներով։ Նա պետք է առաջնորդվի միայն ներսից բխող իր սրտի թելադրանքով, գրել էր Տաթևը։ Իտալիայում արված մեկ այլ լուսանկարին կից Տաթևը գրել էր հետևյալը. Իտալիան ասոցացվում է գեղեցկության, ոճի և էլեգանտության հետ։ Սա իմ առաջին ուղևորությունն էր Միլան։ Այն քաղաքներից մեկն է, որը աշխարհում հայտնի է որպես նորաձևության մայրաքաղաք։ Եվ այստեղ իմ բոլոր սպասելիքները գերազանցվեցին։ Ոչ միայն շքեղ խանութների պատճառով, որոնց տերերը պատահաբար ապրում են հենց այդ խանութներից վերև, այլ նաև օդի գեղեցկության, ընդհանուր զգացողությամբ, երբ մարդիկ հիմնականում էլեգանտ են հագնված, անկախ նրանից, թե ուր են գնում։ Հատկապես տեղացիները։ Նրբագեղության
մի հպում, որը ինչ-որ կերպ հեշտությամբ հասնում է այս պատմական քաղաքի բնակիչներին, ովքեր մեծացել են այնտեղ։ Ես վայելում էի Միլանի ամեն պահը և այն ավելացրի իմ այն քաղաքների ցանկում, որտեղ ես անպայման պետք է վերադառնամ։ Իսկ հոյակապ Դոուման շունչս կտրող էր։ Ես չգիտեի, որ Դոուման աշխարհի 5-րդ ամենամեծ քրիստոնեական եկեղեցին է և գոթական ոճով տաճարի վրա ավելի շատ արձաններ կան, քան աշխարհի ցանկացած այլ շինության վրա։ Անկեղծացել էր Տաթևիկ Ադումյանը։ Տաթևիկ Ադումյանը հաճախ է իր ինստագրամյան էջում տարբեր հրապարակումներ անում։ Հերթական լուսանկարին կից Տաթևը գրել էր հետևյալը. «Այսօրվա ասելիքս մի փոքր տարբերվում է։ Ոմանք կմտածեն, որ նկարի հետ այդքան էլ կապված չէ, բայց վերհիշեցի այդ ակնթարթը ու տվյալ պահի զգացողությունը։ Պատմությունը, անձի ու հասարակության պատմությունները սովորաբար այս մասին լռում են, հատկապես սոցիալական ցանցերում, հատկապես հանրության պահանջների և ճնշումների ներքո, հատկապես երբ կնոջից ակնկալում են, որ նա պետք է գեղեցիկ լինի, խելացի, միաժամանակ նաև ուժեղ ու ինքնավստահ, անպայման հաջողության հասնի, իդեալական բալանս գտնի, չունենա վախեր կամ առնվազն թաքցնի դրանք և այդպես շարունակ»։ 7 երեխաների մայր, New York Times-ի 4 բեսթսելլերների հեղինակ Էն Վոսկամփը այդ զգացողությունը հետևյալ կերպ է նկարագրել. «Աշխարհում բավական շատ են կանայք, ովքեր ապրում են քողարկելով սեփական անապահովության զգացումը։ Աշխարհին անհրաժեշտ են սեփական խոցելությունն ընդունելու քաջություն ունեցող կանայք»։ Լուսանկարին կից գրել էր Տաթևը։ Մեկ այլ գրառմամբ Տաթևը հետևյալն էր ասել. «Պլաններ, պլաններ, պլաններ։ Միշտ պլաններ ենք կազմում, ամեն ինչ թողնելով վաղվա օրվան։ Հաճախ ավելի կարևորն ու ամենակարևորն ենք թողնում վաղվա վրա։ Այդպես էլ մոռանալով ապրել, մտածելով, որ կհասցնենք, դեռ ժամանակ կա, շատ կա։ Հաջորդ անգամ այդ երկար սպասված բանը անպայման կանեմ։ Եվ այդ վաղվա օրը արագ դառնում է այսօր, և պլանները կրկին մնում են վաղվա օրվան։ Հաճախ եմ ինքս այդպես վարվել, շատ կարևոր բաներ եմ հետաձգել, երբեմն դա արել եմ ինչ-որ լուրջ հարցեր հետաձգելով ևս 1 տարով կամ 1.5 տարով, հերթական պայմանագրի ժամկետով։ Նկատած կլինեք, որ տևական ժամանակ է ինչ կյանքն ավելի շատ եմ վայելում։ Կրկնվող աշխատանքային օրերին փոխարինել են նոր ճանապարհները, նոր տեսարաններն ու մշակույթները, ինքնակրթումը և հոգևոր զարգացումը։ Եվ ամեն անգամ ճանապարհ գնալիս ներքին ձայնս ինձ հիշեցնում է, որ պետք է չմոռանամ այս օրը։ Պետք է չմոռանամ դեպի վեր, ավելի բարձր թռչելու արժեքը»։ Հետգրություն. իրականում վաղուց էի երազում վայրի բնության գրկում առանց սիքյուրիթիի և սթաֆի մոլեգնող օվկիանոսի ափին վայրի բնությանը շատ մոտ մի քանի օր անցկացնելու մասին, կոմֆորտի մասին մտածել այս իրավիճակում տեղին չէր լինի։ Ես դա արեցի։ Հրապարակմանը կից գրել էր Տաթևը։